Վրացի նավաստիների հերոսության մասին փրկարարական անձնակազմն այսօր մահից փրկել է 10 միգրանտի կյանք։ Ավելի քան 8 օր առանց ջրի և սննդի միգրանտները մնացել են օվկիանոսի մեջ տեղում գտնվող նավակի մեջ։ Կապիտան Ալեկո Սուրմանիձեի համաձայնությամբ նրանց տեղափոխել են նավ, ցուցաբերվել է առաջին բուժօգնությունը։ Միգրանտները փորձել են հասնել Իսպանիա, սակայն հոսանքի ալիքները նրանց ուրիշ ուղղությամբ են տարել, արդյունքում նրանք հասել էին Բաթումի։ We'll be right back.